Քրիստոսով եղբայրներ, քույրեր, սրտանց չասենք փառք Աստծուն, փառք Տիրոջը, փառք Տիրոջը։ Տերը արժանի է փառքերի, գովեստների։ Կարդում եմ Սուրբ Գիրքը ինձ համար եւ բոլորիս համար։ Սա գրված է Հովհան Ավետարան, 16-րդ գլուխ, 7-րդ խոսքից, Հովհանի Ավետարան 16:7, ովքեր որ գրում են իրանց մոտ, ես մի քանի անգամ կրկնում եմ։ Բայց ես ճշմարիտը կսեմ ձեզի, այս կենաց խոսքը ինձ է հասել եւ ձեզ։ Բայց ես ճշմարիտ կսեմ ձեզի, աղեկ է ձեզի, եթե ես երթամ։ Քանզի եթե ես չերթամ, Մխիթարիչը ձեզի չի գար։ Հապա եթե երթամ, զանիկա ձեզ կղրկեմ, եւ ինքը երբ գա, աշխարհը պիտի հանդիմանե մեղքի համար, արդարության համար ու դատաստանի համար։ Մեղքի համար, որ ինձ չեն հաւատար, եւ արդարության համար, որ ես իմ հորս քով կերտամ, եւ ես ալ գրված եւ ինձ չեք տեսնի։ Եղբայրներ, քույրեր, այո, Տեր Հիսուսը նույն առաքյալին ասեց. «Ես պիտի գնամ, բայց Մխիթարիչը պիտի գա։ Երբ որ գա Մխիթարիչ Սուրբ Հոգին, դուք Սուրբ Հոգով պիտի լեցվեք, ինձ համար կլինեք վկաներ։ Սպասեք Երուսաղեմում»։ Գործք Առաքելոց առաջի գլուխ 3-րդ խոսքից է գրած, Գործք Առաքելոց առաջին 3։ Եվ Սուրբ Հոգին որ կգա, սպասեք մինչև Սուրբ Հոգին գա։ Երբ որ կգա, դուք լեցված կլինեք։ Առաքյալների մոտ առաջացավ խոսք. «Տեր, Իսրայելի թագավորությունը այս ժամանակ մեջ նորէն պիտի հաստատես»։ Տերը պատասխանեց. «Դա չի, ձեզ չի վերաբերվում։ Ձեզ չի վերաբերում այն բանը, ոնց ասած, որ Աստծո կողմից սահմանված է, բայց դուք սպասեք, մինչև երևից զորություն ստանաք»։ Երբ որ Սուրբ Հոգուն մարդիկ տեղ են տալիս Սուրբ Հոգուն, Սուրբ Հոգին իր գործը պիտի անի, ովքեր տեղ են տալիս։ Առանց Սուրբ Հոգու զորության մի մտածեք, որ փոփոխություն կլինի։ Ինչ որ մի բան պիտի փոխվի, չի լինի։ Հին ուխտում էլ այդպես եղել։ Հին ուխտում էլ այդպես եղել։ Բոլոր դարերում։ Մի հատ տեսեք ինչ կատարվավ հին ուխտում էլ։ Սա գրված է առաջի գիրք Թագավորաց, առաջի գիրք Թագավորաց 10-րդ գլուխ 6 խոսքից։ 10-րդ գլուխ 6 խոսքից։ Սամվել մարգարեն Սավուղի համար ասեց, Սամվել մարգարեն, եւ քո վրա Տիրոջ հոգին պիտի գա, եւ անոնց հետ մարգարեություն պիտի ընես, ու դու պիտի փոխվես, ուրիշ մարդ մը պիտի լինես, պիտի փոխվես, ուրիշ մարդ մը պիտի լինես։ Ու երբ այս նշանները քո վրա գան, ձեռքդ եղած ընես, քանզի Աստված քեզի հետ է։ 9-րդ խոսքը։ Ու երբ անիկա կռնակը դարձրեց Սամվելի քովէն երթալու համար, Աստված անոր ուրիշ սիրտ մը տուաւ, եւ նոյն օրը բոլոր այս նշանները կատարուեցան։ Երբ փոխվեց մարդը, երբ որ Սուրբ Հոգին իջաւ իր վրա եւ մարգարեացաւ, դարձաւ ուրիշ մարդ։ Ինչպիսի մարդ։ Աստծուն հաճելի մարդ, չէ՞։ Աստծուն հաճելի մարդ։ Եւ ուրիշ սիրտ տվեց։ Դա կատարվեց, երբ որ Սուրբ Հոգին իջաւ Սավուղի վրա։ Քրիստոսով եղբայրներ, քույրեր, առանց Սուրբ Հոգու զորության, նորից եմ կրկնում, ոչ մի արդյունք չի կարող լինել։ Այդպես է գործել Տերը հին ուխտում եւ նոր ուխտում։ Եթե Սամսոնի վրա Սուրբ Հոգին չիջներ, Սամսոնը այդքան մեծ հրաշքներ չէր արի, այդքան մեծ վնասներ չէր տա փղշտացիներին, ոչ մեկը իրան չէր կարող հաղթել։ Միայն մեղքը տարավ պարտության, մեղքը տարավ պարտության։ Եթե ոչ, նա ինչքան պատկացան գործեր կատարեց Աստված իր միջոցով։ Իսկ ամբողջ եկեղեցին, որ գնա դաշտավայր, մի հատ աղվես չի կարող բռնել, բայց 300 աղվես ոնց բռնեց ինքը։ Եթե Աստված չգործեր, ոնց կարող էր բռնել 300 աղվես, եւ պոչերին կապեց կրակը եւ ամբողջ բաները, ցորենի բաները այրեց։ Քրիստոսով եղբայրներ, քույրեր, նույնը Դավիթի վրա է Սուրբ Հոգին, որ իջել էր, ինչպիսի գործ կատարվեց փղշտացու հետ կախված։ Վերջը, Գեդեոնի վրա, եւ Սուրբ Հոգին եկավ, համարձակություն եկավ։ Այդպես էլ նոր ուխտի շրջանում, խնդրում եմ ուշադիր լսեք։ Այն Սուրբ Հոգին, որ Աստված տվել է մեզ, ինչպիսի հոգի է նա, զորության հոգի է, զգաստության եւ սիրո հոգի է։ Դա պիտի դրսևորվի։ Պիտի դրսևորվի, բոլորիս կյանքում պիտի դրսևորվի զորությունը, հետո զգաստությունը եւ սերը։ Եվ դա կատարում է Սուրբ Հոգու միջոցով։ Եթե սովորաբար նայելով Սուրբ Գրքին, ինչի համար, օրինակ, եթե մենք նայում ենք Տեր Հիսուսի մասին, ասում է Ղուկաս ավետարանի 4-ի 1-ում գրված է, 4:1, Ղուկաս 4:1, Եւ Հիսուսը Հոգիով Սրբով լեցված Հորդանից դարձավ։ Ինչի համար հատուկ շեշտվում է. Հիսուսը Սուրբ Հոգով լեցված Հորդանից դարձավ։ Մյուսը, 14 խոսք ասում, եւ Հիսուսը Հոգիով զորությունով Գալիլեա դարձավ։ Այնտեղ գնաց, անապատ գնված, մյուսը ասում է, գնաց փորձվելու։ Եղբայրներ, քույրեր, Աստված օգնի, եթե մենք նայում ենք Գործք Առաքելոց 4-րդ գլուխ 31 խոսքից, 4:31 Գործք Առաքելոց, ինչ կատարվեցավ, երբ որ հավաքվել էին աղոթքի, Սուրբ Հոգու զորությունը իջավ իրանց վրա։ Այնպիսի զորություն իջավ, որ գրված է, որտեղ որ հավաքվել էին, տեղը շարժվեցավ։ Այդ տեղը շարժվեցավ, բայց դրանով չվերջացավ։ Ով է հիշում, ինչ կատարվեցավ։ Եթե փորձենք ամբողջ նստենք օրը, խորենք, ոնց անենք, որ մեկ սիրտ, մեկ հոգի դառնանք, չի լինի, ոչ մի բան չի ստացվի։ Եւ խորելով չի ստացվի, մտածելով չի ստացվի, ինչ որ մի բան անելով չի ստացվի, բայց Սուրբ Հոգին, որ իջավ զորությամբ, գրված է, բոլորը մեկ սիրտ, մեկ հոգի դարձան։ Կատարվավ ամենամեծ հրաշքը։ Ոչ թե միայն տեղը շարժվեցավ, նորից եմ կրկնում, այլ մարդկանց սրտերը շարժվեցին։ Այդպես արել Սուրբ Հոգին բոլոր դարերում։ Քրիստոսով եղբայրներ, քույրեր, երբ որ Աստվածային զորությունը որ գալիս է, շատ մեծ բաներ է կատարվում։ Ես երեկ այստեղ կենտրոնի ժողովուրդ որ հավաքվել են, խնդրեցին, որ ես էլ գամ, ասեցի, շատ քիչ ձեռքեր բարձրացվեց։ Ասեցի, ովքեր են, որ այսօր նախանձավոր են եկեղեցուն պարգևները գործեն։ Շատ քիչ ձեռքեր, ասի, ովքեր են դրա համար, որ հատուկ աղոթք են անում։ Շատ քիչ, քիչերը, որոնք այդ կարևոր հոգսի համար աղոթք են անում։ Եղբայրներ, քույրեր, կարևոր է սա։ Եթե մենք նայում ենք, շատ բաներ կա, որը կիսատ է, պարտավոր եմ հորդորել, նախանձավոր եղեք, կիսատ է։ Ասում է, երբ որ միատեղ հավաքվում եք, առաքյալն է գրում, ձեր մեջ սաղմոս կա, երգը, սաղմոս դա երգը, փառաբանությունը, երկրորդը վարդապետությունը կա, Աստծո խոսքը քարոզվում է, բայց երրորդը, բա երրորդը ո՞ւր է։ Երրորդը հայտնությունն է, մարգարություններ է, նշաններ, հրաշքներ են, բժշկության պարգևներ են, եղբայրներ, քույրեր։ Ես հիշում եմ շատ տարիներ առաջ, որ կոնֆերանս էր Մոսկվայում, հետաքրքիր ես մոտ հատուկ գրել եմ այդ խոսքերը, ուզում եմ կարդալ, Տերյոջից ինչպիսի պատկածա հայտնություն եղավ։ Լեզուների պարգևի միջոցով եղավ ռուսերեն, ես թարգմանվեց, ես իմ մոտ գրել եմ։ Շատ կարևոր, ուշադիր լսենք հələ։ Շատ կարևոր, ովքեր կարող է ձայնագրում են, թող ձայնագրեն։ Տես հետաքրքիր ինչ խոսք եղավ, դա Տիրոջից էր, երկնքից էր։ Ժամանակը մոտ է։ Տիրոջ կողմից եղել այդ լեզուների պարգևը թարգմանությամբ։ Ժամանակը մոտ է։ Ես ուզում եմ, Տերն է խոսում, որ ժողովուրդը սրբանա, առաջի կարևոր բանը, ժողովուրդը սրբանա։ Ես կանցնեմ ժողովրդի միջով եւ կլեցնեմ զորությունով։ Ես կտամ ճշմարիտ զորություն, ուրեմն կեղծ էլ կա։ Ես կտամ ճշմարիտ զորություն եւ իշխանություն։ Շատերը կտեսնեն իմ զորությունը եւ կփառավորեն ինձ։ Այո, ժամանակը շատ մոտ է։ Ես շուտով գալու եմ։ Սրբվեցեք, եղբայրների ուղղում խոսքը, եւ սրբացեք ժողովուրդը։ Սրբվեցեք եւ սրբացեք ժողովուրդը։ Այո, եղբայրություն էլ կարիք ունի մաքրվելու, սրբվելու, առավել այսօր նոր եկեղեցին։ Քրիստոսով եղբայրներ, քույրեր, եթե մի սովորաբար մենք նայում ենք հավատացյալների կյանքում անպամտի գործի Տիրոջ հոգին, Տիրոջ հոգին, որովհետև գրված է, առաքյալն ասում է, մի գինովցեք, գինով, որի մեջ անառակություն կա։ Գինի ազդեցություն այնքան ուժեղ է, տանում անառակության, տանում է շատ, շատ չարությունների, ինչպես ընտանիքում, այնքան վատ բաներ են անում խմածները, հարբեցողները։ Հələ փորձի առավոտ ասա, որ դու այս բաները թույլ ես տվել, կասի գլխին սարքում եք դուք, տենց բան չկա։ Եղբայրներ, քույրեր, մի գինովցեք, գինով, որ մեջ անառակություն կա, այլ Սուրբ Հոգով լեցվեցեք, սաղմոսներով, օրհնություններով, եղբայրներ, քույրեր։ Համաձայն եմ, որ դրա կարիքը կա այսօր։ Ինչի՞ համար հավատացյալ ենք հիվանդանոցի դռները։ Իսկ բժիշկները երբ որ գնում ես, լավ բան չեն ասում, չէ՞։ Կարող է մի հիվանդությամբ ես գնում, ես մի քանի հիվանդություն էլ ի հայտ եմ բերում։ Քրիստոսով եղբայրներ, քույրեր, բոլոր դարերում Տիրոջ փառքը միշտ երևացել է։ Երբ որ Սուրբ Հոգին զորությունը գործում է, շատ բաներ ի հայտ է գալիս, պարտավոր եմ ձեզ ասել։ Ես մի դեպք պատմեմ, ովքեր որ հին հավատացյալ են գիտեն, Չարբախում Բուրիկենց տանը, Բուրիկ քույրիկենց տանը ժողով էր։ Այդ պաշտամունքի ժամանակ Լադիկ եղբայրը, որ գիտեք, ձեր սպասավոր ննջեց, Լադիկ եղբայրը կար, Սերգ եղբոր աները, Հարութ եղբայրը կար, Սերգ եղբոր աները, Հարութ եղբայրն էլ կար։ պաշտամունք էր, ժողովուրդը տան մեջ պաշտամունք էր։ Մի հատ երիտասարդ աղջիկ կար, Արիացիայից, այն կողմ գյուղերից էր գալիս, խելոք, ամուսնացած չէր։ Մոտարապես մի քանի ամիս մասնակցում էր, մի քանի ամիս, բայց ինչ իմանանք, որ ինքը բռնված էր չարով։ Դա երբ ի հայտ եկավ, որ Տիրոջ զորությունը չէր գործում, ծպտված էր, չէր զգա, ինքն էլ չգիտեր։ Երբ որ հիշում եմ, այն ժամանակ Աստվածաշունչ այդքան չկար, նոր կտակարան էր գրպանի։ Այդ կտակարանը կարդալու ժամանակ ձեռքերս կտակարան, երկնային զորություն իջավ խոսքի ժամանակ։ Ձեռքերից ոնց որ հազարավոր հոսանք դուրս գար։ Էս աղջիկ ընկավ գետին ու սկսեց ձայներ անել, սկսեց չեչալ, ձայներ անել, պարզվեց, որ դիվահար էր, բռնված էր չարով։ Հետո աղոթքներով ազատագրվեց։ Եղբայրներ, քույրեր, ինչքան ովքեր տեղ են տալիս Սուրբ Հոգու զորության, շատ բաներ, շատ մարդկանց կյանքն է փոխվում, շատ կապանքներ ազատագրվում են կապանքներից, շատ վիճակները փոխվում են, դա ասում է Սուրբ Գիրքը։ Սուրբ Գիրքը։ Տեսի կռոգում ինչքան եղել են հոգիներ, որոնք ազատագրվել են, եղբայրներ, քույրեր։ Շատեր այսօր հավատացյալներ կան, որոնք քիչ օրհնությամբ բավարարում են։ Երբեք մի բավարարվեք։ Տերը մեծ բան է պատրաստել իր եկեղեցու համար։ Մեծ բան է պատրաստել ինձ համար եւ ձեզ համար։ Գնացեք տունը Եզեկիելի 47-րդ գլուխը կարդացեք առաջի խոսքից։ Եզեկիելի 47-րդ գլուխ առաջի խոսքից։ Տերը մարգարեն ասեց. «Մտիր գետը», հիշում եք։ Մտիր գետը, ասում է, մինչեւ ջուրը հասավ չափիր, մտիր գետը։ Գրված է ջուրը մինչեւ գրված է գարշապար հասավ, ասեց մի բավարարվի։ Մտիր, խորասուզվիր, մինչեւ ծնկները, խորասուզվիր։ Գրված է մինչեւ գոտկատեղը, էլի բավարար չէր։ Եթե գոտկատեղում է, մարդը կարող առաջ էլ գնալ, ձախ էլ գնալ, հետ գնալ կամ աջ ու ձախ։ Բայց ասեց մտիր գետ ավելի, եւ ասում արդեն պետք է լողալով գնայի։ Գետը որտեղ տանում, իրան պետք է տաներ իրան։ Եւ այնտեղ որտեղ գնում էր գետը բժշկություն էր լինում։ Ձկները շատանում են, աջ ու ձախ կողմը գրված է ծառեր կային, որոնք ամեն ամիս իրանց պտուղն են տալիս։ Եղբայրներ, քույրեր, բոլոր ժամանակներում մենք ճաշակել ենք Տիրոջ զորությունները, բացահայտ եղել է, գիտեք, Փարոսում եւ տարբեր տեղերում մեծ գործեր էր կատարում։ Հիշում եմ, բանում էր, մանոմենտը որ բացօթյա պաշտամունք էր, մեր Գերմանիայից ավագ եղբայրներ եկել էին։ Վերջում աղոթքը չէր դատարում։ Կրակ իջել էր։ Ինձ հարցեց, ասեց, Կանդրատի Սաշան, ասեց, մամկա եղբայր, երբ վերջանա։ Ասեց, սկիզբը ժամին է սկսում, բայց վերջանալը չեմ կարող ասել, չեմ կարա։ Զորություն իջել, ով կարա կանգնեցնել։ Եղբայրներ, քույրեր, այսօր հավատացյալներ կա, որոնք սովորաբար համակերպվել են վիճակին։ Ինչի համար է գրված, Տերն ասեց. «Ես ձեզ տալիս եմ իշխանություն»։ Դա մենակ առաքյալներին չի վերաբերում, որովհետև մեր միջինը, դա Սուրբ Հոգին աշխարհից մեծ է։ Մեկ-մեկ հələ մտածեք, ոնց կլինի, աշխարհից մեծ է, բայց ես պարտվում եմ, հə? Ես շփոթվում եմ։ Ինչի համար եղբայրը կարդաց, չէ, թեև մավան շուքի ձորի մեջ էլ պտտեմ, չարեն չպիտի վախենամ։ Մավան շուքի ձոր, չպիտի վախենամ, որովհետև դու ինձ հետ ես։ Եղբայրներ, քույրեր, մեր միջին աշխարհից մեծ է։ Այն հոգին, որը սովորաբար Տերը դրել է, ես ձեզ տալիս եմ իշխանություն սատանայի, քանի տոկոս զորության վրա, ով է հիշում։ Բոլոր զորության վրա։ Կոխկրտելու, մահաբեր տունը դες չի վնասի։ Օծերի կարժին վրա պիտի քալի, չպիտի վնասի։ Բուրիկենց տունը սովորաբար որ հավաքվում էին պապայի ժամանակ, այնտեղ խոր վիրապին գիտեք, Վարշավի վիրապը, իմ վաղտվա եղբայրները սովորաբար միասին, գիտեք ինչքան երկար աղոթքի էին տեղ տալիս։ Մի օր աղոթքից ելնելուց անձրև ժամանակ մայթով քայլելով եկել են անհավատ տղաներ, ասեն կողքով անցել են։ Հետ են վերադարձել, եկել ասել են. «Ձաձաներ, մի բան հարցեմ ձեզի։ Ո՞վ եք դուք»։ Ասում, ինչի համար։ Մենք ձեր կողքով անցանք, մեր մեջ հոսանք մտավ ձեզից։ Ովքեր եք դուք։ Այո, հոսանք է գալիս։ Լեցված են եղել զորությամբ, լեցունությամբ։ Այսօր համանման համակերպվել են այս վիճակով, չէ, մի համակերպվեք։ Քրիստոսով եղբայրներ, քույրեր, մի համակերպվեք։ Ժամանակն է։ Տես, ասեց, ես կանցնեմ եւ կտամ ճշմարիտ զորություն եւ իշխանություն։ Շատերը կտեսնեն իմ զորությունը, կփառավորեն ինձ։ Հենց որ Սուրբ Հոգու ամպ իջնում է, հրաշքներ է կատարում։ Աստված անձրև որ ուղարկում է, արդյունք է բերում, չէ՞ անձրևը գրվածը։ Պարապ ամպը թող չի լինում։ Անձրևի ժամանակ արդյունք է բերում երկրին։ Այդպես էլ օրհնությունը, որ իջնում է, կատարում են մաքրություն եկեղեցում, ազատագրում, բժշկություններ, նշաններ, հրաշքներ։ Ինչի՞ ընկնենք իրանց դռները հիվանդանոցի, այլ չտեսնենք Տիրոջ փառքը, նրա զորությունը։ Համաձայն եք, եղբայրներ, քույրեր, Աստված օգնի։ Ինչի համար առաքյալն ասում է Փիլիպպեցիս 3:10, Փիլիպպեցիս 3:10-ում ասում է, ճանաչելու զանիկա, նոր ասում է նրա հարության զորությունը, ովքեր մոտիկից ճանաչում են Քրիստոսին, հարության զորությունը անպայման պիտի գործի, անպայման պիտի գործի, եղբայրներ, քույրեր, հնարավոր չէ չգործի։ Հա, Աստված զորացնի մեզ, ինչքան կարևոր է։ Եթե ասում է Հայտնության, որ կարդում ենք 12-ի 12-ում, 12-12-ում գրված է, նրանք եւ նրան հաղթեցին ինչպես գառնուկի արյունովը, միշտ դավանել գառնուկի արյունը եւ իրենց կյանքը չսիրեցին մինչեւ մահ, գառնուկի արյունովը հաղթությունը։ Ինչքան այսօր հավատացյալներ կա, որոնք պարտվում են, ինչքան հավատացյալներ կա, որը շատ բանից վախենում են, սև կադու էլ, որ ասում է, այդ կադուից էլ են վախենում, երբ մի բան պատահի մեզի, ինչ ասես սնոտապաշտության բաները գալիս են։ Ոչ, եղբայրներ, քույրեր, հավատքով ապրեք, Աստծուն փառք։ Ինչն է, որ պետք է հաղթի աշխարհը, եթե ոչ այն հավատքը, որը կառուցված Աստծո խոսքի վրա։ Այո, հաղթողին նորից եմ ասում, լավ բան է սպասում։ Պարտվողը լավ բան չի կարող, չէր կարող ստանալ։ Աստված թող օրհնի, շատ կարևոր է սա, անցեք լուրջ աղոթքի կյանքի։ Եկեղեցին պիտի արթնանա։ Մենք որ արթնանանք, դուք որ արթնանաք, ձեր ընտանիքները կարթնանան, գիտեք։ Ժամանակին եղել է, խոսքը վկայել են, խոսքը վկայել են, չեն կարողացել մարդը չապաշխարել։ Այնքան ուժեղ է գործել խոսքը, այնքան ուժեղ, հասկացար, որ միանգամից մի անգամ խոսելու մարդը լրիվ դարձի եկել։ Երբ որ մենք արթնանանք, խնդրում եմ ձեզ, մի ուշացրեք։ Ձեր ապաշխարությունը, ընտանիք ապաշխարությունը կախված է ձեզանից։ Հենց որ Սուրբ Հոգին գործում է, ձեր կյանքն է փոխվում։ Մի հատ օրինակ սովորաբար եղել է դեպք, մի հատ գյուղում առավոտ կիրակի օրը տղամարդիկ փողոցի վրա կանգնած խոսում են։ Հարևանից մեկը տղամարդ գալիս է, տղերք, գիտի ինչ եղել, ինչի մասին եք խոսում։ Ասում է, այ մարդ, մեկը քաղաքից եկել, այստեղ խումբ է բացել։ Եվ վաղ մյուս օր մեր կանանց էլ կտանի հավատքի։ Կանգնել ենք ստեղ, բռնենք, ծեծենք, ստեղից լարենք, որպեսզի մյուս անգամ չգա ստեղ։ Այդ տղամարդ ինչ ասի լավը, այդ հարևան որ տղեր ջան, տենց բան չանեք, ինչի համար, ասում եմ, կինս էլ է մասնակցում, տենաս ոնց է փոխվել, ոնց է խելոկացել, ոնց է փոխվել։ Եղբայրներ, քույրեր, եթե օրինակ սովորաբար փոխված չներ, հաստատ ծեծ կուտ։ Բայց տենց է։ Կասեն գնում եմ մեր կիները գնում, բայց լեզուն։ Ես մենակ գիտես մի բանից էլ եմ վախենում։ Ես որ ինչքան ասին կանանց, կանայքան գիտեք, չէ, սիլիկոներ են դնում։ Շուրթերին ես ինչ են անում։ Բայց վախենում եմ կարող է բանը, լեզվին էլ սիլիկոն դնել, ինչ իմանաս։ Աստված խղճա ողորմություն անի։ Իրոք որ ժամանակն է քնից արթնանալը, ժամանակն է արթնանանք։ Երբ որ ընտանիքները կարթնանան, եկեղեցին արթնանա, Հայաստանում արթնություն կլինի։ Գիտեք, ես երեկ էլ վկայեցի, տարիներ առաջ վկա տեսիլք էր եղել։ Հայաստանից մաքուր ջուր հոսում է դեպի մուսուլմանական երկիր։ Մուսուլմանական երկիր, ուշ բոլորը մուսուլմանները ասում են, ինչ մաքուր ջուր է գալիս։ Հայաստանից պետք է արթնություն սկսվի։ Եղբայրներ, քույրեր, դա կախված է եկեղեցուց։ Կախված է եկեղեցու արթնությունից։ Ինչքան հնդիկներ են գալիս, ինչքան պարսիկներ կան հիմա, ինչքան բաներ կա։ Երեկ էլ օպերայում բաներ, ավետարանչություն են արել ռուսների համար։ Մոտ 40-ի չափ, մոտ 38-40 չափ բան, Կրասնադարից բանից հավատացյալներ եկել, խորը երգչախումբը ավետարանչություն անում ռուսների համար, ուկրաինացիների համար։ Քրիստոսով եղբայրներ, քույրեր, Աստված օգնի, դուռ բացի, որ իրոք որ Հայաստանը մեծ բռնկվի արթնություն, ոչ մեկը թող կորուստ չգնա, համաձայն եք եղբայրներ, քույրեր։ Ինչի համար առաքյալը գրում է Հռոմացիների 12-ի 11, 12-11, ջանքի մեջ թուլասիրտ մի եղեք, հոգով բորբոքվեք, Տիրոջը ծառայեցեք։ Ովքեր ջանքի մեջ թուլասիրտ են, Սուրբ Հոգով չեն կարող լեցվել։ Երբ որ Սուրբ Հոգին սկսում է գործել, շատ բաներ է կատարում, մարգարեություններ, հայտնություններ է լինում։ Ինչի համար է գրած, մեկիկ մեկի կարա մարգարեանալ։ Ես դա տեսել եմ։ Զորության ժամանակ սկսում է այնպես գործել, որ սովորաբար մարգարեություններ են լինում, հայտնություն է լինում, նշաններ, հրաշքներ են երևում, բայց այսօր դրա ժամանակը կա, ժամանակ ունենք։ Մի բան էլ պատմեմ երեկ այդ մասին։ Հետաքրքիր է, տեսեք, մարդը, որ սովորաբար կորցնում Աստծո հետ եղած կապը, ամեն ինչի ընդունակ է։ Երեկ էլ վկայեցի, ներող կլինեք, որ մի քիչ ծիծաղելի է, իրական դեպք է սա։ Իմ այդ քույրիկը չեմ անում, այդ քույրիկը չեմ ասում, ով որ քույրիկն է, պարզա որ այստեղ Հայաստանում չէ։ Երբ որ իմ տիկնոջ հետ խոսում, ասում է, գիտես ինչ, իր ամուսինը սպասավոր եղել ննջել է։ Իմ տիկնոջ հետ զրուցելու ժամանակ ասում է, ես արդեն գնում եմ գերեզմանը, գերեզման, մահացած ամուսնուս գնում եմ, իմ դարդերը սաղ պատմում եմ, իմ դարդերը գնում մահացած ամուսնու պատմում է գերեզմանի մոտ։ Իմ տիկին էլ գիտի ընտանեկան վիճակ, ասում է, դու կենդանի ժամանակ շատ էր քեզ լսում, հիմա էլ քեզ լսի։ Մեռած գնացել է գերեզման դարդերը պատմի։ Փոխանակ Հիսուսին պատմի, մեռածին ինչ անի։ Ներող կլինեք։ Առաքյալը գրում է. «Եւ այս մեծ գանձը, մեծ գանձը Մենք հողի կավի ամանոթների մեջ ունենք, դա ի՞նչն է, որպեսզի զորության առավելությունը մարդկանցից չլինի։ Մենք անոթ ենք, կավի անոթ ենք, բայց գանձը Սուրբ Հոգին է։ Գանձը Սուրբ Հոգին է։ Մեր եղբայրներից մեկը ննջել ենք, չի մարեմ ասում, ինքը շատ լավ էր բացատրում հողի մեջ եղած գանձի համար։ Մի օր ճամբարում քույրիկները մոտենում իր կնոջ ասում են, «Ա եղբայր ջան, քույրի ջան, այդ ամուսինը ինչ լավ է բացատրում հողի մեջ եղած գանձը»։ Է, ասում, ինչից եք խաբար։ Գանձը տանում է ժողովրդին, բաժնում է, հողն էլ բերում է, լցնում է գլխիս, ինձ գանձ չկա, բաժին չունենք։ Պետք է պատրաստենք աղոթքի։ Պետք է զղջանք, որովհետև Տիրոջը քիչ ենք տեղ տալիս։ Պարտավոր եմ ասել։ Պարտավոր եմ ասել, Տիրոջը տեղ տվեք։ Այն բաները, որ Աստված գործել է իմ կյանքի մեջ, եղել է ծնկների վրա աղոթքի կյանքի մեջ։ Հայ էլեկտրոգործարան գիտեք, քանի տարի եմ աշխատել, պրախադնոյում դուրս են գալիս աղոթք, ովքեր մասնակից են եղել, իրան գիտեն։ Ծերեթելում դուրս են գալիս Աստղիկենց տուն, Վարոտենց, Աստղիկենց, Ալբերտենց տունը, Լուսիկ քրիկենց տունը, Գարեգին, որը գիտեք, որ ննջեց, իրանց տունը, գիտեք, պերիվի ժամանակ մենք դուրս ենք գալիս աղոթքի։ Գնում ենք նորից մեր աշխատանքի։ Ինչքան հալածվող քույրեր կային, ցերեկը գալիս են, ամուսինները չգիտեն, որ իրանք գալիս են աղոթքի, իրանց ամուսինները հետո ապաշխարեցին։ Ինչ որ անում, աղոթքի կյանքն անում։ Զղջանք, որ քիչ ենք աղոթում։ Զղջանք, որ քիչ ենք աղոթում։ Մի հատ էլ վկայություն, դե շուտ գնում ենք, դե ճաշարան մոտիկ էր, արագ որ գնանք ճաշարան, որ հերթ չլներ, որպեսզի շատ աղոթքի տեղ տայինք։ Մի օր էլ ասենք սեղանը, ազատ էր սեղան, բոլորը անկախ կին բան կարող են ազատ տեղը նստել։ Երբ որ ասենք նոր էի նստել սեղանին, մի հատ էլ կին եկավ, տարերկեք բան է դրեց, մեկ էսեց տղամարդու վատ-վատ խոսքեր ասել։ Նայեցի, տեսա ձեռքերի թևերի վրա դաջված բաներ կան։ Հասկացա նստած ելած։ Ասի, այ քույրիկ ջան, վախեցի Աստծուց, ասի դժոխք կա։ Ինչ ասի լավը։ Դու ես այնց մեղավոր կին եմ, ինձ դժոխքն է չի ընդունի։ Հա։ Հավատացյալներ կա խրատը, խորհուրդը չեն ընդունում, հանդիմանությունը չեն ընդունում։ Այդ կինը տեսեք ինչքան զգաց իր մեղավորությունը։ Օգնիր, եղբայրներ, սպասավորներ, աղոթող եղբայրներ, իմ խնդրվածն է։ Ես եղբայրներին խնդրում եմ, շատ տեղերում սկզբից աղոթքի տեղ են տալիս սկզբից, որ ծանրությունը գնա։ Վերջում աղոթքի տեղ են տալիս։ Ես բժշկության պաշտամունքին ովքեր ներկա էին, շատ ուրախացա։ Եվ սկզբից աղոթքները գնաց, ուժեղ զորություն կար, եւ վերջում աղոթքների տեղ տրվեց։ Ամպը իջավ։ Եղավ հիմա հերթը ումն է, ով կար ասի։ Հերթը իմն է եւ ձերն է։ Կանգնենք աղոթքի տեղ տանք։ Ինչ հոգսեր, պրոբլեմներ կա, Տիրոջ առջեւ բերենք։ Եղբայրներ, Արման ջան, եղբայրներով եկեք։ Մի 4-5 եղբայրներ եկեք աղոթքներ արան։ Անկեղծանանք, սրտերը բացենք։ Մոտենանք Աստծուն, գրված է ճշմարիտ սրտով, հետո ով հիշում, լեցուն հավատքով, երկու բան է գրած։ Մոտենանք Աստծուն ճշմարիտ սրտով, լեցուն հավատքով։ Տերը փառավորվի։